Սիրելի բաժանորդներ, հենց նոր ես տեսանյութով տեղի կացա, որ մեղրը շատ վտանգավոր է, երբ որ մենք օգտագործում ենք տակացրած վիճակում։ Երբ որ մեղրը տակացրած վիճակում ենք օգտագործում, այն արդադրում է թույն։ Դա լինի թխվասկի մեջ, դա լինի կաթի մեջ, դա լինի թեյի մեջ, ընդհանրապես մեղր չի կարելի օգտագործել տակացրած վիճակում։ Ճիշտ է, շատ մանրամասնորեն էր տեսանյութում այդ թեման ներկայացվում, ես պատասխանը ձեզ կասեմ, որ իրականում ընդհանրապես հրաժարվեք թե մեղրով խմորեղեններ անելուց և թե մեղրով թեյը կամ կաթը օգտագործելուց կամ մեղրը տակացնելուց, չափիստուց վնասակար է և այն թույն է արտադրում։ Ինչքան հնարավոր է պարզապես մեղրը օգտագործեք բնական ձևով։ Այս կանը ինչ նոր քիչ առաջ տեղի գացա և ուզում եմ կիսվել ձեզ հետ։ Փաստորեն մեղրը ինչպես որ օգտակար է, այդպես էլ կարող է շատ վնասակար լինել մեր առողջության վրա։ Հետևեք ձեր առողջությանը, միշտ աշխատեք ծանոթանալ օգտակար և վնասակար ցանկացած ինչ որ օգտագործում ենք, միշտ կե բանջարեղեն է կամ կերագրատեսակ և միշտ օգտակար վնասակար հատկությունների հետ ծանոթացեք։ Այս կանը առողջություն ձեզ բոլորին։